Գիրագի 20-ուլիս 2014-ին Սուրբ Եվամահ Բադարակեն յետք նորին սուրբոզություն դերդեր Արամ առաջին Գատորիգոս Վեարանի Թալիջի մեջ Սուրբ Մեսրոպ Մաշտոցի շեկանշանին արժանացուց Սուրի Հայ Կաղուտի մշակութային ու ասկային գյանքի մեջ ներդրում ունեցող ասկայիններն Օրդ Հուրի Ազեզյանը և Դիար Հակոբ Աթամյանը։ Հանդիսության ներկային մտավորականներ, գրթական մշակութային միություններու ներկայացիչներ և մեծարյալներու մոդիկ ասկայիններ։ Պերյո Հայոց թեմի առաջնորդ Քերաշնոր Դերշահան Արքեպիսկոպոս Սարգսիսյան ներկայացուց Բարգևադրյալ Օրիորդ Հուրի Ազեզյանի մտավորական ասկային և գրթական վաստակը, իսկ Դիար Ժիրայր Դանիելյան խոսեցավ Բարգևադրյալ Դիար Հակոբ Աթամյանի քրական ու մշակութային ներդրումին մասին։ Վեհապար Այրաբեդը անդրադառնալով սուրիական դակնաբին պատճառով Սուրի Հայ Կաղուտի դիմակրաված դժվարություններուն ըսավ. Մենք կքնահատենք այս երկու անձերը այս օրերում մանավանդ Սուրյո հայության հիշեցնելու, թե իրենց կյանքի մեջ կան նաև այն արժանավոր անձեր, որոնք հարաճգային պետք է կնահատեն։ Այսօր կքնահատենք այս երկու անձերը հիշեցնելու Սուրյո մեր սիրելի ժողովրդին, որ ապրիկ, հազար ապրիկ, որովհետև դու կարճաց կմնաք Սուրյո մեջ մեր իրավունքներում, մեր պարտավորություններում, որպես Սուրյո ժողովրդի մասկազմով, մենք համայնք առանցին մեր քույնով, ոճով, կեցվածքով, մոտեցումով։ Այսօր այս երկու արժանավորները մենք կքնահատենք իրենց ճամփով նաև մեր քնահատանքը հայտնելու։ Սուրյո հայության կյանքի մեջ գործող մեր հոգևոր առաջնորդներուն, մեր ազգային ղեկավարներուն, մեր համայնքային պատասխանատուներուն, բարեսիրական բոլոր միություններու ներկայացուցիչներուն, որոնք զանազան ցևերով ու գերվերով այսօր մեր ժողովրդի զավակներուն հետ են և դեր կգտնին մեր ժողովրդի զավակներում, մեր իրավունքներում, մեր պարտավորություններում, մասնակից դառնալով սուրյական հայրենիքի վերականգնումի ու վերածնվումի այնքան հրամայական աշխատանքի։ Իր խոսքի ավարտին Վեհապար Այրաբեդը կնահատեց Օրիորդ Հուրի Ազեզյանը և Դիար Հակոբ Աթամյանը Սուրյո հայության ազգային եկեղեցական ու մշակութային կյանքին իրենց բերած նպաստին համար և Սուրբ Մեսրոպ Մաշտոցի շեկանշանով բարգևադրեց զիրենք։ Աբա բարգևադրյալները հաջորդապար իրենց սրդի երախտագիտության խոսքերը արդարացրեցին նորին սրբության։